Հերցեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Բացահայտենք Արեմտյան Հայաստանի դեսարժան վայրերը, Վանալիջի արդեր գղզին, սեպտեմբերի 15-ին կմեկնարգեն նոր երամսյա հավաքներ, Արցախ այցելածզբոսաշրջիկներու թիվը աճեր է, Թուրքիան և Ադրբեջանը զորավարժություններ կանցկացնեն քրաված քաշաթաղի մեջ, Արեմտյան Հայաստանի մեջ գտնվող Թուզլուջա աղափուժության կետրոնը մեծ պահանջարկ ունի, ՄԱԿ-ը կոչ ուղղաձի ընդհանուր դակացման զսպման համար շտապ միջոցներ ձեռնարկելու, Եվրոպա ամենամյա մրցույթին Հայաստանը կներկայանա յուրահատուկ նամականիշով։ Արեմտյան Հայաստանի բանի մեջ հատուկ պահպանվող տարածք հայտարարված արդեր գղզին իր բնական քեղեցկությամբ կգրավի այցելուներուն։ Վանալիջի վրա գտնվող գղզի այցելուները կայցելեն զմայլելու բազմաթիվ թշնադեսակներով, ժամանակ կանցկացնեն բնության մեջ, որտեղ կգտնվին մադուրի ավերակները։ Գղզի են գպացվի աննկարագրելի քեղեցիկ համայնապատկեր։ Գղզի վերևը կգտնվի հինավուրց հայկական մադուր։ Այս գղզին նույնքան քեղեցիկ է բնական քեղեցկությամբ ու նույնքան պատմական է Ախտամար գղզին։ Արդեր գղզին Վանալիջի 4 գղզիներեն ամենափոքրիկն է։ Սիրելի հայրենագիցներ, եթե գցանգանաք այցելել Արեմտյան Հայաստան և դեսնել Վանալիջի անգրկնելի քեղեցկությունները, խորհուրդ կուտանք այլ գղզիներու կողքին այցելել նաև Արդեր գղզին։ Հայաստանի Հանրապետության Կառավարության 2021 թվականի սեպտեմբերի 2-ի որոշմամբ 2021 թվականի սեպտեմբերի 15-ին մինչև սեպտեմբերի 15-ը կհայտարարվի Բայստազորի առաջին խումբի առաջին գարկի հաշվարված շարքային ենթասպայական և սպայական գազմերու բայստազորայիններու երամսյա նոր վարժական հավաքներ։ Ինչպես կհաղորդի Արմեն Փրեսը, այս մասին տեղեկացուցած են Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարութենեն, նշելով, որ ստանհրաժեշտության հավաքներու մասնագիցները կներկրավին նաև մարտական հերթապահության։ Վարժական հավաքները կհայտարարվի Բայստազորի հաշվարված քաղաքացիներու ռազմական ունակություններու կատարելակորձման, մասնակիտական վերապատրաստման, մասնակիտական պատրաստման, բարձրակույն կրթություն ունեցող ենթապայմանական գազմեն Բայստազորի սպաներու պատրաստման նպատակով։ Հավաքներու մասնակցությունը օրացույցային հաշվարկով կներառվի քաղաքացիի զինվորական ծառայության կամ աշխատանքային ընդհանուր փորձին։ Պաշտպանության նախարարութենեն զգուշացնեն, որ հավաքներեն խուսափիլը կառաջացնե քրեաիրավական հետևանքներ։ 2021 թվականի հունվար-օգոստոս ամիսներուն Արցախի Հանրապետություն այցելած զսպասաշրջիկներու թիվը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ աճել է գրեթե 9.7%-ով։ Այս մասին Արցախ Պրեսի թղթակիցի հետ զրույցի ժամանակ ասաց Արցախի Հանրապետության Էկոնոմիկայի և Գյուղատնտեսության նախարարության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերու բաժինի պատասխանատու Քոհար Հայրապետյանը. Աճը պայմանավորված է հիմնականը այն հանգամանքով, որ նախորդ տարի համավարակի պատճառով փակ էին Հայաստանի Հանրապետության սահմանները։ 2021 թվականի հունվար-օգոստոս ամիսներուն Արցախ այցելած է 2560 օդար երկրյա զսպասաշրջիկ, իսկ օգոստոսին 568 զսպասաշրջիկ։ Զսպասաշրջիկները Արցախ ժամանած են Ռուսաստանի Թաշնութենեն 90%, Ամերիկա Միացյալ Նահանգներեն, Իրանեն, Ֆրանսիայեն, Ուկրաինայեն, նշեց Հայրապետյանը և հավելեց, որ պատերազմի հետևանքով գործված է զսպասաշրջավայրերու մեծ մասը։ Արցախի գրաված քաշաթաղի շրջանին Ադրբեջանի և Թուրքիայի զինված ուժերը համատեղ մարտավարական զորավարժությունները սկսած են։ Ադրբեջանի և Թուրքիայի զինված ուժերու մասնակցությամբ անցկացվող զորավարժություններու հիմնական նպատակը մարտական գործողություններու ընթացքին փոխգործակցության և մարտական համակարգման կատարելակորձումն է, գահայտնի Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը։ Նախարարության փոխանցման ուշադրությունը պիտի կենտրոնացվի զինծառայողներու շրջանին, ժամանակակից ծանր տեխնիկայի և միջոցներու օգտագործման, դժվար հմտություններու գիրարման հմտություններու վրա։ Արեմտյան Հայաստանը կթադաբարդե թուրք-ադրբեջանական զինված ուժերու համատեղ զորավարժությունը Հայաստանի միջազգայնորեն ճանաչված սահմաններուն։ Արեմտյան Հայաստանի Իգթիրի Թուզլուջա Քավարին մեջ գտնվող աղի քարանցավներն ու աղի թերապիայի կետրոնը, որու աղը նախկին ժամանակը բավարարեր երկրի գերագրի աղի գարիքը, կօգտագործվի արդյունաբերության և ցույնի մաքրման աշխատանքներում։ Այժմ մեծ ուշադրություն կգրավի որպես կարևոր առողջական կետրոն։ Աղի թերապիայի կետրոնը շահագործման հանձնված է մոտ 2.5 ամիս առաջ և դարձած է քաղաքացիներու հաջողակի այցելության վայր։ Աղի քարանցավները, որոնք թերական աստեցություն ունին շնչարական հիվանդություններու բարակային, մեծ ուշադրության գարժանանա շնչարական հիվանդություններ ունեցող քաղաքացիներու կողմէ։ Քարանցավի մեջ կոյացած ցարը օդը մեծ առավելություն է մարդկանց համար, ովքեր կուզեն զովանալ։
Ենթակառուցվածքներով, լուսավորությամբ եւ գարաճապատմամբ գեղեցիկ տեսարան ունեցող Գետրոնը շուտով կունենա սրճարան, սոցիալական տարածքներ եւ մանկական խաղահրապարակներ, ինչպես նաեւ նիստերու թահլիճ։ Մագի կլիմայի հարցերով բարձրաստիճան ներկայացուցիչ Պատրիսիա Էսպինոզան կառավարություններուն գոչուղած է դադարեցնել հետաձգման մարդավարությունը եւ շտապքայլեր ցենարգել ընդհանուր դակությունը զսպելու համար։ Էսպինոզան զգուշացուցած է, որ ծայրահեղ եղանակային պայմաններու եւ չերմաստիճանային նոր ռեկորդներու ժամանակ ոչ մեկ երկիր ապահովագրված չէ կլիմայի փոփոխության հետևանքներեն։ Էսպինոզան 2015 թվականի Փարիզի համաձայնագիրը ստորագրած է կառավարություններուն գոչուղած աճակցիլ, հավակնոտ, արագ, լայնածավալ փոխակերպող չանքերուն։ Չերմաստիճանի ընդհանուր բարձրացումը սահմանափակելու եւ դակացման անխուսափելի ազդեցություններուն նախապատրաստելու համար։ Հայկական մշակույթը հանրահրչակելու նպատակով Հայ Փոստ ընկերությունը հետաքրքիր փոստային նամականիշով կմասնակցի Եվրոպա ամենամյա մրցույթին։ Նամականիշի վրա պատկերված է Հայաստանի Հանրապետության Կարմիր քրքին մեջ ընդգրկված քարարձիվ քիշադիջ թռչունը, հայկական լեռներու խորապատկերին մրցույթի քվեարկությանը, որը տեղի կունենա մինչև սեպտեմբերի 9-ը։ Կարող են մասնակցել բոլոր ցանկացողները, նախաձեռնության նպատակի կարևորության, նամականիշներու յուրահատկության եւ հարաճիգա ծրագիրներու մասին Արմենպրեսի տեղտակիցը զրուցած է Հայ Փոստի Ֆիլադելիայի բաժինի ղեկավար Շուշան Ալեքսանյանի հետ։ Յուրաքանչյուր նամականիշ կպատկերե դվյալ երկրի մշակութային որևէ խորհրդանիշ։ Եթե ուսումնասիրենք Հայաստանի նամականիշները, կտեսնենք, որ անոնք եւս անմիջական կապ ունին մեր մշակույթի հետ։ Շեշտած է Ալեքսանյանն ու հավելած, այ թե պատճառը, որ մեծ նշանակություն կուտան նամականիշներու միջազգային մրցույթներուն, որոնց մեջ իր հատուկ դեղն ունի Եվրոպան։ Անոր խոսքով մրցույթի այս տարվա թեման վտանգված ազգային վայրի բնությունն է։ Հայաստանի ներկայացուցած նամականիշի դիզայնի հեղինակը Ռեմ Սահակյանն է։ Խոսելով քվեարկության մասին Ալեքսանյանը նշած է, որ հանրությունը կքվեարկե առցանց տարբերակով։ Էական են նաև ժյուրի անդամներու քվեարկության արդյունքները։ Հաղթողը որոշ է թե ժյուրի, թե հանրության ցայներու գումարման արդյունքին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Սասուն ազգագրական անսամբլ Արաբո։Սալովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։